Last line of fire skish me mer aresti meche nishanavo. Adorava. Si pas cu cam merto. Asim nabadak nabadak ni frats cu cam merto. Ana gengal hara santner gina mer vora aste ar amen vdan ka achke arnelo negade arnelo kankashvan glavis gudem shetsere ashaderem yev astirki aseren yev tskem yertam yani asimen ur vor ar yertas charcha yes yes imzin gasin dist churi meche tsugi gnem ani yete churen tuselelu lam gna yats korsan sinem gante vo emek tsvar tunerte na bas minche ima indunas imangoenas amene hankisten zaman Հագարակ աստիճվար բարակաները, հագարակ աստիճվար օրերը։ Հա ինչպես հիմա, չէ մենք հիներեն են և հաջողոտներ ունի անցյալներ են։ Հերացային են ենք երտամ, որդեմ մասնավոր քորձ ոսքոս չի կար, որդեմ հաջողոտներ բա։ Ես կերտամ գարնեմ ուկա մոտոներոց, կնորոք է, կդանիմ աշիվս կարը։ Հապա, որվա եմ, մատ կկալենք, որ ինչ ենք, շատ հարցր մագարտակ անուներ ունեն հայերը։ Հիմա ինչա բալա, հելաց կլա, իր Oton norokeluka misht hayrı bende. İnço. Bu ede makul ye bu lav korzero yani at orayı bu saatin. Orayı bu saatin. Ye makul tüm ki de bu makul tüm ga. Ye angel tüm ga korzi meç. Korzi meç aran gel. Parel. Nesnem bu starmana dunin ta ne cerkanuta? Men grakha 38 tari astal meçtim. Արմանադունի տարի մեջտի։ Արեստավորներ կան հոսկաշխատին։ Արեստավոր էին, ամենավ արեստավոր էին, ամեն հայերեն շրջան էր։ Ժամանակին ամեն արեստավոր էին, ամեն հայություն էր։ Բացի որտես ու մեկը չմնաց։ Ոստի է ձնուն թե մեզ ախվա բուր էր թամ։ Այսօր դարի կսիրով թանսում դարի գան էին։ Ուր ու էր թամ ասկեր։ Հոստին էր եմ ասկերին ախտար։ Վերջում հոսկոր։ Այալլա, այնա բիտե տամման արեք կրետ։ Հիմա ես պայմաններում մեջ, այսինքն մեկեզ մեկնեղություն դվող չի գա։ Ինձ ոչ, առաջ ասված զիմորները երթան ուղամ պարև աչպարի, թե սուրջ վրան գրամցին եմ, ամեն դեսարի հարկանքով։ Իրենց մեր հետը, ամեն դեսարի հարկանք պարև աչպարի երկը պամուն չի գա։ Խանութը դուրս մնացի, եղավ 4 տարի վերի քան Սուրբ Եկեղեցի գողն է։ Որ եկեղեցի։ Սուրբ Գևորգ Եկեղեցի։ Ուր է Սուրբ Գևորգը։ Նորքյուղի բանին առաջին քիզը 4-5-րդ թագամասն է։ Ուրեմն դագարներ ինգավ խանութից տաղը, 10-ի ավելի դագարներ ինգավ, դուրս մնացի, ստիպվեցա օտոս Հոս Սարգսյանի փագի մեջ նորոգել։ Եկեղեցին այրեցավ։ Ովքեր այրեցին։ Ինչ որ գսեն, աս հագարագորդները։ 4 տարի առաջ այրեցավ, բայտումներ եղավ, շրջան ամբողջը կանտվեցավ, բարբվեցավ շրջանը, մարդ մատասան չի գտնվում մերը։ Մենք հա դուրս մնացինք, խանութներս դուրս մնացինք, ըստ իված ասնորոգությունը դուրս գնենք որ։ Ունեցան զովս գավրին որ գո անամ որ դստի գողնություն նորով, ոսկե հոնգե, աջել, հիրալ էր, իշտավ է, այս պայմաններով գավրին որ։ Ամուստասած եմ երկու զավակորով։ Աստեղ են զավակները։ Աղջիկս բակալորիա է, դղասալ բանկուսանին։ Երեք տարի Անդրիաս Վանկի բանկուսը։ Աղջիկը ո՞ս է։ Աղջիկը ո՞ս է, 11 րոպե։ Ո՞տը բրոցը գա։ Տիճարագերտա։ Դիգինը ո՞ս է, մենք ժամանակ միասին գաբենք որ։ Հիմա ցել բնակարանը ո՞ս է ճանը։ Նորքյուղը գիրիկա շենքին դիցը։ Գաբրիկ Կորնոքյուղի մոտ։ Այո, այո, Պարկ Աստծո։ Ինչն է, ուրիշ երկարիք դեղ չունի։ Ըստ իվազեն գներուս մեջ նստի կոմպանիա։ Մեկ զավակ ասմերով։ Մեկա դիգեր, ուր զնահատապեցա։ Ինչ է ավգնագարակրես, ինչպես է ավ։ Եդևը կանչեցին, սանդուիչ մտեղին։ Հատ նույն վարգերն անգիրնը ճապային։
մեկ շազի է երոգ կնացի։ Ուր դեղ մը դամ չիշտան, ուր գտորը։ Սիրդին։ Սիրդին է։ Դմեսնի ժամանակ կանցրենք։ Կործկան։ Կործկան է։ Չի այդ կործը չի է։ Ամի ես երվամիս կնեսնիս մեր այդ մեկ կործ մը կարաջտան։ Հաջապնենը գվախրան, որ կարլու ասկում երը շատ։ Ասին խանդս չէ իմ աս կարեկամի կո միասին աշխարին, որով խանդս զարնված եմ աղխարին, որ ճանրաներ գինայ, ոտի շիշեր բայտումներ գլար, որ դուներ մից մնասվա, բադերը ճախտվա, բարգած ու մարդում գնած չիկով, ոտի է գնած չիկով։ Կիչմը դժվար գլակ որ գարդիստ է ոտարություն։ Նամ ամենի չվիցկես էրտաս ասկահակեն, նամ ալաստեղը բիտահամոզ միս ավիս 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 ավիս